երազանք էր, ունենալ մի վայր, մի տեղ, որտեղ շուրջդ լինելու են մաքուր աշխարհներ, մաքուր, մաքրամաքուր աշխարհներ, ամեն մարդ իր աշխարհով, երեխաները։ Սա մի աշխատանք է, որը որ չես կարող համեմատել ոչ մի բանի հետ։ Եթե դու չսիրես երեխաներին, երբեք ոչ մի դեպքում իրենք չեն կարող դառնալ քեզ համար աշխատանք։ Ոչ մի դեպքում երեխաներին սիրել է պետք, իրենց հետ ընկերություն անել է պետք։ Ես իմ կյանքում շատ ուսուցիչներ եմ ունեցել, ովքեր ինձ համար շատ տպավորիչ են, որոնց ամբողջ կյանքում համարելու եմ ինձ ուսուցիչ եւ ես էլ լինելու եմ իրենց աշակերտը, միշտ, ամբողջ կյանքում մշտապես։ Ու ես երազում եմ լինել ինչ-որ մեկի համար այդ ուսուցիչը, որի համար ես կլինեմ հիշվող, սիրելի, օգտակար։ Մեր կյանքում ամեն ինչ մենակ աշխատանքի մասին չի, մարդու մասին է շատ բաներ։ Ու երեխաներին պետք է շանս տալ, շանս տալ ապրելու, շանս տալ սխալվելու, այդ սխալների ժամանակ իրենց կողքը լինելու, իրենց սիրել է պետք, իրենց հասկանալ է պետք։ Այստեղ ամբողջ իմաստը այն չի, որ իրենք գան խմբակ, ինչ որ մի բանով զբաղվեն եւ դու իրենց դայակը լինես 1.5 ժամ։ Ես ուզում եմ լինեմ իրենց ընկերը, ես ուզում եմ լինեմ իրենց ուսուցիչը, իրենց սիրողը, որովհետեւ մենք տարբեր էտապներում մեր կյանքի տարբեր նախասիրություններ ենք ունենում։ Մի օր սիրում ենք գնալ սպորտի, մի օր երաժշտության, մի օր սիրում ենք ինչ որ բան չանել, ուղղակի ալարում ենք որևէ բան անել, ու դա բնորոշ է երեխաներին։ Իրենք ամեն օր արթնանում են ինչ որ նոր գաղափարներով։ Շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք իրենց երազանքների ճանապարհին իրենց մենակ չթողնենք։ Եթե կա մի բան, որ իրենք սիրում են, մենք պիտի լինենք այն մարդը, ով հավատալու է այդ երազանքին։ Եվ երեխայի մոտ դա կրկնակի, եռակի, քառակի անգամ ավելի լավ կստացվի։ Բայց եթե մենք լինենք այն մեկը, ով ասենք, չէ, դե ինչ ես ասում, ումա պետք, հիմա դա տրենդային չի, դրանով ոնց ես ապրելու, վերջ, ինքը չի ուզելու էլ ոչինչ փորձի իր կյանքում։ Պիտի թույլ տաս երեխային փորձելու, սխալվելու, հասկանալու եւ ընտրելու իր համար լավագույնը։ Ես իրենց շատ եմ սիրում։ Ընկերություն եմ անում իրանց հետ ու անդադ պաչպչում եմ իրանց։ Ամերիկան մի քիչ արտասովոր մի բան է, որ դասատուն շատ է փաթաթվում երեխեքին, սիրում է, անդադ իրանք էլ ինձ են փաթաթվում, բայց ես իրանց շատ եմ։ Դա իմ սիրելու ձևն է, ես իրանց շատ եմ սիրում ու անընդհատ իրանց գնում գալիս եմ, իրանք էլ որ ինձ փաթաթվում են, ես չեմ կարող ասել, երեխաներ, մենք Ամերիկայում ենք ապրում։ Ինձ մի փաթաթվեք, որովհետև այստեղ ընդունված չի, որ երեխան դասատուին փաթաթվի։ Եթե իրանք ուզում են քեզ գրկեն, եթե իրանք ուզում են զգան քո ներկայությունը, քո ջերմությունը, քո սերը, ուզում ես եղիր Ամերիկայում, ուզում ես եղիր լուսնի վրա։ Երեխան պիտի իր սիրո դրսևորումը քեզ